Savideniți. Amen. Aleluia, aleluia. Զողորմությունս քո Տեր հավիտյան օրհնեցից, հազգե հազգ պատմեցից ըստ ճշմարտությունս քո բերանով իմով, ընթերցածս գործք առաքելոցից է. Մինչ Պողոսն Աթենքում նրանց էր սպասում, նրա հոգին զայրանում էր քաղաքը կրապաշտության մեջ տեսնելով, ժողովարանում դիմում էր հրեաներին ու աստվածապաշտ թույներին, իսկ հրապարակներում ամեն օր ում որ հանդիպում էր. Էպիկուրյան և ստոիկյան փիլիսոփաներից ոմանք վիճում էին նրա հետ, ոմանք էլ ասում էին, այս շաղակրատն ինչ է ուզում ասել, իսկ ուրիշներն էլ, թե երևում է ինչ-որ օտար աստվածությունների քարոզիչը, քանզի Հիսուսին ու հարությունն էր ավետարանում, և նրան բռնեցին, տարան Արիսպագոսի առջև ու ասացին, կարող ենք իմանալ, թե ինչ է քո քարոզած այդ նոր վարդապետությունը, քանզի օտարոտի բաներ ես մատուցում մեր ականջներին, ուզում ենք իմանալ, թե դրանք ինչ կարող են լինել, որովհետև բոլոր աթենացիները, ինչպես նաև օտար եկվորներն այլ բանով չեն զբաղվում, քան միայն մի ավելի նոր խոսք լսելով կամ ասելով. Պողոսը կանգնեց Արիսպագոսի մեջտեղում և ասաց. Աթենացիներ, տեսնում եմ, որ դուք ըստ ամենայնի պաշտամունքասեր եք, քանի որ շրջելով և տեսնելով ձեր պաշտացները գտա նաև մի բագին, որի վրա գրված էր անծանոթ Աստծուն. Հետևաբար, ում դուք առանց ճանաչելու եք պաշտում, ես նույն եմ քարոզում ձեզ, Աստված, որ ստեղծեց այս աշխարը և դրա մեջ առկա ամեն բան, նա է երկնքի և երկրի, նա ձեռակերտ տաճարներում, նա է Տերը երկնքի և երկրի, նա ձեռակերտ տաճարներում չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքերով պաշտվում, իբրև թե մի բանի կարոտ է, նա ամեն բանի նա է ամեն բանի տալիս կյանք և շունչ և ամեն ինչ։ Մեկ արյունից ստեղծեց մարդկանց բոլոր ազգերը, որ բնակվեն ամբողջ երկրի երեսին, հաստատեց նախակարգյալ ժամանակները և դրեց նրանց բնակության սահմանները, որպեսի փնտրեն Աստծուն ու խարխափելով թերևս գտնեն նրան, թեև նա մեզնից յուրաքանչյուրիցս հեռու չէ, քանզի նրանով ենք ապրում, շարժվում և կանք, ինչպես ձեր բանաստեղծներից ոմանք ասացին, թե մենք նրա զարմից ենք, և արդ, որովհետև Աստծու զարմն ենք, չպետք է խորհենք, թե Աստվածայինը նման է ոսկուն, արծաթին կամ քարին, քանդակված մարդու խելքով ու ճարտարամտությամբ, բայց Աստված անգիտության ժամանակներն անտես առնելով այժմ այն է պատվիրում մարդկանց, որ ամեն ոք ամենուրեք ապաշխարի, քանզի սահմանել է մի օր, երբ աշխարհն արդարությամբ պիտի դատի այն մարդու ձեռքով, որի միջոցով որոշեց հավաստիք տալ ամենքին նրա մեռելներից հարություն առնելով։ Երբ լսեցին մեռելների հարության մասին, ոմանքը սկսեցին ծաղրել, ոմանք էլ ասում էին, մի ուրիշ առիթով կլսենք քեզնից այդ մասին, ապա Պողոսը նրանց միջից ելավ գնաց, իսկ մի քանի մարդիկ, որոնց թվում Դիոնիսիոս Արիսպագացին և Դամարիս անունով միկին, և սրանց հետ ուրիշներ հարելով նրան հ
հավատացին։ Ալելույա, ալելույա։ Քեզ վայելորդություն Աստված Սիոն եւ քեզ տացին աղոթք Հերուսաղեմ։ Հովանես ավետարանչի ընդհանրական առաջին նամակից է ընթերցածս։ Որդիակներիմ, այս բանը գրում եմ ձեզ, որպեսի չմեղանչեք, իսկ եթե մեկը մեղանչի, Աստծու առաջ բարեխոս ունենք, Հիսուս Քրիստոսին, արդարին և անարատին, և նա է քաղությունը մեր մեղքերի, և ոչ միայն մեր մեղքերի, այլև ամբողջ աշխարի, եթե նրա պատվիրանները պահենք, դրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, ով ասում է, թե ճանաչեցի նրան, բայց նրա պատվիրանները չի պահում, սուտ է, և նրա մեջ ճշմարտություն չկա, իսկ ով պահում է նրա խոսքը, Աստծու սերը նրա մեջ ճշմարտապես կատարյալ է, և սրանով ենք ճանաչում, որ նրա մեջ ենք, ով ասում է, թե ինքը նրա մեջ է բնակվում, պարտավոր է այնպես ընթանալ, ինչպես որ նա էր ընթանում։ Ալելույա, ալելույա, Կովյա Երուսաղեմ ըստեղ, Եվ օրհնյա Աստված քո Սիոն, ալելույա, օրդի խաղաղություն, ամեն Հիսուս, Եվ ընդօգվույթ քո երկյուղածությամբ լվարուք, սրբով ետարանիս Հիսուսի Քրիստոսի, որս թովանու, փառք քեզ Տեր Աստված մեջ, պրոսխում է, ասե Աստված, մի ըստաչս տատիկ, Տերն մեր Հիսուս Քրիստոս ասե, մի ըստ աչս դատիկ, այլ ուղիղ դատաստան արարեք, ասեին ոմանք Հերուսաղեմացվոց անտի, ոչ նա է, սա զոր խնդրեին սպանանել, և ավասիք հայտնապես խոսի, և չասեն ինչ ընդնմա, կուցե արդյոք և իշխան կնգիտացին, թե սայից է Քրիստոս, այլ սա գիտեմ կուստի է, իսկ Քրիստոսը նոր ժամ գայց է, ոչ ոք գիտե ուստի է, աղաղակյաց Հիսուսի տաճարին, ուսուցաներ և ասեր, և զիս գիտեք, և ուստի եմ ընգիտեք, Եվ հանցնեի մե ոչ եմ եկյալ, այլ է ճշմարիտ, որ առաքյաց ընզիս, զորդուքն ոչ գիտեք, ես գիտեմ ըզնա, զինման է իսկ եմ, և նա առաքյաց զիս, խնդրեին ըզնա ունել, և ելի ձերած նոցա, Եվ ոչ ոք է արգինա ձերն, սիչև էր հասյալ ժամ նորա։ Եվ բազում գիժողորդեն են հավատացին ինա և ասեին, Քրիստոսը նոր ժամ գայց է, միթե ավելի ինչ նշանը սարնից է, կան ձայս արնե։ Եվ լվան պարիսեցիկն, դրտունչ ժողովրդյան ընզնման է, և առակեցին կան այպետքն և պարիսեցիք, սպասավորս զիկալցեն ըզնա, ասե Հիսուս, փոքր մի ևս ժամանակ ընդձեզ եմ, և երթամ առայն, որ առակյաց ընզիս, խնդրիցեք զիս, և ոչ կտանիցեք,
Եվ որ ես ընդերտամ, դուք ոչ կարող կարեք գալ, իսկ հրյայքն ընդմի միանս ասեն, իսկ ոյ երթայցե, դա զիմեք ոչ կտանիցեմ կստա, միթե իսկ պյուրս հետանոսաց երթիցե, կամ ուսուսանիցես հետանոսս, զինչ է բանն այն զորասաց խնդրիցեք զիս, եվ ոչ կտանիցեք, եվ ուր ես ընդերտամ, դուք ոչ կարեք, կարիցեք գալ. Սիրելիներ, մենք շարունակում ենք Հովհաննու ավետարանի մասին խորհրդածությունները ըստ մեր հայրերի մեկնության. Մենք երեք տոնեցինք Սուրբ Խաչի երևման տոնը, և մեր քարոզի նյութը տիրոջ հրաշքներն էին մեր անձնական կյանքում, և մանավանդ Խաչի նշանի հրաշալի երևումը, թե 351 թվականին, և թե որ լինելու է աշխարհի վաղճանի։ Մենք չանդրադարձանք Հովհաննու ավետարանի այդ օրը եղած ընթերցվածին, իսկ այժմ եկեք խոսենք երեկվա և այսօրվա ընթերցվածների մասին։ Տոնակատարության կեսին Հիսուս տաճար եկավ և ուսուցանում էր։ Հրեաները զարմանում էին ու ասում, սա ինչպես գիտի Սուրբ գիրքը, քանի որ բնավ չի սովորել։ Հիսուս նրանց պատասխան տվեց ու ասաց, իմ ուսուցումը իմը չէ, այլ նրանը, ով ինձ ուղարկեց, եթե մեկն ուզում է նրա կամքը կատարել, կիմանա այս ուսման մասին, Աստծուց է արդյոք, թե ես ինքս ինձանից եմ խոսում, և ով ինքն իրենից է խոսում, իր համար է փառք փնտրում, իսկ ով փնտրում է նրա կամքը, ով իրեն է ուղարկել, նա ճշմարիտ է, և նրա մեջ սուտ բան չկա։ Օրենքը ձեզ Մովսեսը չտվեց, բայց ձեզանից ոչ ոք օրենքը չի կատարում, ինչու եք ուզում ինձ սպանել։ Ժողովուրդը պատասխանեց ու ասաց, քո մեջ դև կա, ով է ուզում քեզ սպանել։ Հիսուս պատասխան տվեց նրանց ու ասաց, մի գործ գործեցի, և ահա ամենքը զարմացել եք։ Մովսեսը դրա համար ձեզ տվեց թրբատությունը, թեև այդ ոչ թե Մովսեսից էր, այլ նահապետներից, և շաբաթորով մարդ եք թրբատում, իսկ արդ եթե մարդը Մովսեսի օրենքը պահելու համար նույնիսկ շաբաթորով է թրբատվում, իմ վրա ինչու եք բարկացել, որ շաբաթորով լիովին բժշկեցի մի մարդու, ըստ տեսածի մի դատեք, այլ արդար դատաստան արեք։ Երուսաղեմացիներից ոմանք ասում էին, սա չենա, որին ուզում էին սպանել, բայց ահա բացահայտորեն խոսում է, և դրան բան չեն ասում, գուցե իշխանավորները ճանաչեցին, որ սա է Քրիստոսը, բայց մենք գիտենք, թե որտեղից է, իսկ երբ Քրիստոսը գա, ոչ ոք չի իմանա, որտեղից է։ Հիսուս տաճարում աղաղակեց, ուսուցանում էր և ասում, ինձ գիտեք, և գիտեք, որտեղից եմ, ինքս ինձ չեմ եկել, այլ ճշմարիտ է նա, ով ինձ ուղարկեց, նա, որին դուք չեք ճանաչում, ես գիտեմ նրան, որովհետև հենց նրանից եմ, և նա ուղարկեց ինձ։ Ուզում էին նրան բռնել, բայց նրանց ձեռքից խույս տվեց, և ոչ ոք նրան չզերպակալեց, որովհետև նրա ժամանակը դեռ չէր հասել։ Սակայն բազմության միջից շատերը հավատացին նրան և ասում էին, երբ Քրիստոսը գա, միթե ավելի շատ նշաններ պիտի անի, քան սա է անում։
Հարիսացիներից Հարիսացիները լսեցին նրա մասին ժողովրդի մեջ եղած քրթմնջյունները եւ քահանապետերն ու Փարիսեցիները սպասավորներ ուղարկեցին որպեսի բռնեն նրան։ Հիսուս ասաց նրան. Մի փոքր ժամանակ էլ ձեզ հետ եմ եւ գնալու եմ նրա մոտ, ով ինձ ուղարկեց։ Ինձ կփնտրեք եւ չեք գտնի։ Եվ որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Հրեա առաջնորդներն իրար միմյանց ասում էին. Իսկ դա ուր պիտի գնա, որ մենք դրան չգտնենք։ Միթե հեթանոսների մեջ ծրված հրեաների մոտ պիտի գնա եւ կամ հեթանոսներին ուսուսանի։ Ինչ այն խոսքը, որ նա ասաց. Կփնտրեք ինձ եւ չեք գտնի, եւ ուր ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Սելի արազատներ, այս զրույցը, այս երկխոսությունը սկսեց մի կոնտեքստով, մի ենթատեքստով, եթե կարելի այսպես ասել, մի պատճառաբանությամբ, քանի որ նախ տիրոջ մեծ ողորմածությամբ հրեական պենտեկոստեի տոնին մի մարդ բժշկվեց այդ Բեթհեսդա կոչվող հինգ սրահների մոտ, Տերը գնաց եւ նրան խոսքով իսկ բժշկեց, եւ այդ օրը շաբաթ էր, եւ դրա համար հրեաները որոշեցին նրան սպանել։ Եվ այդպես էլ ասում է ավետարանիչը, որ հրեաները կամենում էին նրան սպանել, որովհետև շաբաթը չէր պահում, ամբարտավանանում էր ըստ իրենց խոսքի, թե Աստծուն ամբարտավանությամբ Աստծուն հայր էր կոչում եւ իր անձը Աստծուն հավասար էր դասում, եւ դրա համար կամենում էին Հիսուսին սպանել։ Եվ Հիսուս խոնարհաբար հույս տվեց եւ գնաց։ Ավետարանիչն ասում է, գնաց երկրորդ անգամ Գալիլեա եւ այնտեղ տեղի ունեցավ եւ թագավորազնի որդու բժշկությունը, թե հացերի բազմացումը եւ թե զրույցները դրա շուրջ, նաեւ Սուրբ Հաղորդության մասին ուսուցումները, այդ ամենը Գալիլեայում տեղի ունեցավ։ Սա առաջին կոնտեքստն էր, եւ երկրորդ կոնտեքստը, որ պատճառաբանությունը, որ այսօրվա զրույցի մեջ ենթատեքստում կա, այն է, որ տիրոջ եղբայրները նրան եւ եղբայրները ասելով, մենք դարձյալ ասեմ, մենք նկատի չունենք Սուրբ Աստվածածնի այլ որդիներ, որովհետեւ Սուրբ Աստվածածինը ծնեց միայն Հիսուսին եւ ապա էլ որդի չունեցավ, մանավանդ Մատթեոս ավետարանիչն ասում է, որ Հովսեփը չկենակցեց Մարիամի հետ, այլ երկյուղալից երկյուղով մարդ էր եւ նաեւ տարիքով մեծ, որ նաեւ շուտով էլ մահացավ, մինչև տիրոջ մկրտությունը, քանի դեռ նա 30 տարեկան էլ չէր եղել։ Տիրոջ եղբայրները ասելով ի նկատի ունենք Հովսեփի ազգականները, ասենք ինչպես օրինակ մենք Մորաքրոջ կամ Քերու տղային եղբայր ենք կոչում, այդպես էլ ազգականներ էին, ովքեր որ տիրոջը եղբայր են կոչում։ Եվ երկրորդ բանը, որ այս խոսքի հետ կապված պիտի ասեմ, այն է, որ Ձեր Հիսուս Քրիստոս Հովսեփի որդին չէր ըստ բնության, որովհետև նրանից չէր ծնվել, այլ Հովսեփը որդեգրել էր տիրոջը, եւ դրա համար նրան Աստվածահայր են կոչում, որովհետև
ոչ թե ըստ բնության էր նրա հայրը, այլ ըստ որդեգրության, նա որդեգրեց տիրոջը, եւ բնականաբար իհարկե Հովսեփի զավակները, որոնք նրա նախկին ամուսնությունից էին եւ նրա ազգականները տիրոջ եղբայրներ եւ քույրեր էին կոչվում։ Ահա նրանք մոտեցան տիրոջը եւ ասացին, քանի որ հրյաների տաղավարը հարած տոններ, ասացին, դու էլ գնա, ինչու ես գաղտնի մնում, ծածուկ մնում, եկել ես Գալիլեա, այստեղ ես քարոզում, գնա Երուսաղեմում քարոզիր, քո անձը հայտնի իր աշխարհին։ Եվ դեն ասաց, իմ ժամանակը դեռ չի հասել, դուք գնացեք։ Եվ ապա ծածուկ գնաց, չորրորդ օրը գնաց, քանի որ այդ տոնը 7 օր էր տոնվում, նա 4-րդ օրը գնաց եւ ապա բարձրաձայն քարոզում էր ժողովրդին, ուսուցանում էր ժողովրդին եւ ավետարանիշն ասում է, հրյաները զարմանում էին, թե այս մարդը բան չի սովորել, օրենքը չի սովորել, որտեղից գիտի։ Անշուշտ իհարկե մեզ համար գաղտնիք չէ, թե Հիսուս որտեղից գիտեր օրենքը, որովհետև նա Աստված է, նա է օրենքը տվողը։ Հիսուս նաև օրենքը պահում է, թեև ամբաստանում են նրան, թե նա օրենքը չի պահում, նա պահում է, որովհետև այն երբևէ չի խախտել։ Մանավանդ, որ ասում է Մատթեոսի ավետարանում, որ ես չեկա օրենքը կամ մարգարեները խախտելու, այլ եկա լրացնելու։ Եվ պատճառաբանությունը ո՞րն էր, շաբաթ օրը գործ անելը կամ շաբաթը չպահելը։ Մանավանդ Տեր Հիսուս Քրիստոս հետո իրենց ասում է, թե ին վրա զայրացել եք, թե որ ես մի ամբողջ մարդ բժշկեցի։ Բայց այստեղ ասում է, Մովսեսը ձեզ թլպատության օրենքը չտվեց, թեև այդ օրենքը Մովսեսից չէր, այլ նախահայրերից էր, Աստված Աբրահամին պատվիրեց թլպատել Իսահակին որպես ուխտի նշան, եւ այդ օրենքը Մովսեսը արձանագրեց եւ պատվիրեց Իսրայելին պահել։ Ասում է, թե դուք շաբաթ օրով մարդ եք թրփատում եւ չեք համարում, որ օրենք եք խախտում, չէ՞ որ գործ եք անում։ Եվ ի դեպ ասեմ, որ սահմանված էր 8-րդ օրը թրպատել, եւ բնական է, որ կարող էր եւ շաբաթ օրով էլ լինել թրպատություն, եւ նրանք ասում են, թե եւ Տերը նրանց ասում էր, դուք շաբաթ օրով թրպատում եք եւ չեք համարում, որ օրենք եք խախտում, հիմա ո՞րն է առավել կարեւոր Մովսեսի օրենքի մեջ, ո՞րն է առավել կարեւոր, մարդ թրպատելը, թե մարդ բժշկելը։ Եվ մեկ այլ տեղ ասում է, ով է ձեզանից այն մարդը, եթե մի էշ ունենա եւ շաբաթ օրով էշը ընկնի փոսը, միթե չի իջնելու այդ էշին հանելու։ Եվ սա ուրիշ հիվանդի բժշկության առիթով էր ասում։ Եվ այս իմաստով նա ուսուցանում է, թե ինչ կարելի է շաբաթ օրով անել, ինչպես կարելի օրենքը պահել։ Նա, որ օրենքը տվել է, նա էլ ուսուցանում է օրինապահության մասին։ Հրյաները չէին պահում օրենքը նրա համար, որովհետև թշնամացել էին տիրոջ նկատմամբ, որովհետև Մովսեսը օրենքի մեջ պատվիրել էր, մի ցանկացիր, իսկ նրանք նախանձում էին եւ թշնամանում էին տիրոջ նկատմամբ։ Եվ դրա համար Տերը նրանց ասաց,
Ահա դուք չեք պահում օրենքը, որովհետև Մովսեսի ստացած օրենքը ու չեք պահում, ինչու եք կամենում ինձ սպանել։ Իսկ նրանք տրտնջում էին եւ ասում էին, քո մեջ դև կա։ Ով ասաց, որ քեզ ուզում ենք սպանել։ Մինչդեռ նրանց մտքում այդ բանը կար։ Ավետարանի մյուս Ղուկասի ավետարանում մի հետաքրքիր դրվակ կա, որ երբ Տերը բժշկություն է եւ Տերը բժշկություններ էր անում եւ դևեր էր հանում, հրեաները գանգատվեցին եւ ասացին, որ նա դևերին հանում է դևերի իշխան Բեհեղզեբուղով։ Այդ Բեհեղզեբուղը նույն այն վահաղներ, որի պաշտամունքը խիստ ատելի է նաև մեզ համար, բնականաբար իհարկե և հրեաների համար, որովհետև ինչ էին անում այդ բահաղին պաշտողները։ Այդ բահաղի կուրքը մի հսկա հնոց էր մարդակերպ, որի որովայնի մեջ կրակ էին վառում և զոհաբերություններ էին անում, իրենց զավակներին զոհում էին բահաղի կուրքին, նետում էին կրակը և այրում էին երեխաներին։ Եվ դրա համար Մովսեսը գրեց, թե անիծյալ է նա, ով իր զավակին կրակի բովով կանցկացնի։ Ի դեպ ասեմ, այստեղ մի կարևոր մի բան էլ, հարազատներ, աղանդավորները և ոմանք էլ մեր միջից մեզ ամբաստանում են, թե մեր ազգային տրնտեսը, որ մենք պահպանել ենք, մեր եկեղեցին պահպանել է, մերժելի է հենց այս տրամաբանությամբ, քանի որ Մովսեսը գրել է, որ անիծյալ է նա, ով իր զավակին կրակի բովով կանցկացնի։ Անավանդ, որ ընդունված է, որ նորապսակներին մենք կրակի վրայով թռցնում ենք, և այսպես պատճառաբանություն են բերում, ենթադրենք, որ իհարկե հավատում ենք, որ Մովսեսի խոսքը վերաբերում է Աստծուն և Աստծո կողմից է տրված այն օրենքը, որ Մովսեսը տվել է։ Եվ հավատում ենք այն խոսքին, որ Մովսեսն ասում է, թե անիծյալ է նա, ով իր որդուն կրակի բովով կանցկացնի։ Մինչդեռ, բայց ինչ կապ ունի այդ խոսքը մեր ազգային տրնտեսի հետ։ Միթե մենք մեր զավակներին, նորապսակներին կրակի մեջ այրում ենք, կամ ինչ կապ ունի Մովսեսի օրենքը մեր ազգային օրենքի հետ։ Ինչու ենք շփոթում, ինչու ենք շիլաշփոթ դարձնում։ Եվ եթե այսպես վարվենք, ապա իհարկե քրիստոնեությունը մերժելի կլինի մեր ազգի համար, որովհետև սխալ կերպով ենք քրիստոնեությունը ներկայացնում և հրամցնում մեր ազգին։ Եվ ասեմ, որ իհարկե տրնտեսը չի հակասում քրիստոնեական մեր ավանդույթներին, որովհետև հարազատներ, խարույկ վառելու սովորությունը հնդեվրոպական սովորություն է, որ հնդեվրոպացի բոլոր ազգերի մոտ էլ կա համարյա, բոլորի մոտ էլ կա։ Սա բնապաշտական սովորություն է, մենք խարույկ ենք վառում, որովհետև ուրախանում ենք, որովհետև ձմեռը վերջացավ և ահա գարուն է սկսվում, և խրախճանք ենք անում, ուրախանում ենք դրա համար խարույկ վառելով։ Իսկ շատ հետաքրքիր է ռուսների մոտ արտացոլված այս երևույթը, որովհետև նրանք նույնիսկ հեքիաթ ունեն, թե ինչպես որ ձյունանուշիկը կրակի վրայից ցատկում է, ապա հալվում է և անմիջապես սկսվում է գարունը։ Անշուշտ
բնականաբար գիտենք Ձյունանուշիկ առասպելական կերպար է, չէ՞, որովհետև այդպիսին մարդկանց մեջ չկա, ինքը Ձյունից է, դրա համար Ձյունանուշիկ է կոչվում, սակայն երբ Գարնանը սկսում է օդը տականալ ձմեռվա վերջին, Գարնան սկզբին սկսում է օդը տականալ, ի՞նչ է տեղի ունենում, ծնհալ է տեղի ունենում, ահա թե այս երևույթն է, եւ մենք եւ ռուսներն էլ, ինչպես հայերը, նաեւ եվրոպացիներն էլ գրակ են վառում, ի նշան Գարնան Գալստյան։ Մի քիչ Եվրոպայում մի քիչ ձևափոխվել է, որովհետև դեկտեմբերի 25-ին, օրինակ, գերմանացիները տոնածառը վառում են, խարույկ են անում դարձյալ, որ դարձյալ աղերսներ ունի հնդեվրոպական հին սովորության հետ։ Պարսիկներն են, որ գրապաշտության վերածեցին այն ատրուշանների մեջ վառելով և պաշտելով գրակը, սակայն դարձյալ սրա արմատն էլ գալիս է հնդեվրոպական հին սովորությունից, բայց կապ չունի, դարձյալ պիտի ասեմ, բնավ կապ չունի սեմի ժառանգ հանդիսացող, ոչ Հաբեթի, այլ սեմի ժառանգ հանդիսացող, Պաղեստինում ապրող քանանացիների այդ այլանդակ սովորության հետ։ Տեսեք հարազատներ, այս բանը ես շատ շեղվեցի, բայց շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ պետք չէ, որ մենք քրիստոնեությունը սխալ հասկանանք։ Այստեղ տիրոջը, ասում են, քո մեջ դև կա, այլտեղ ասում են Բեղզեբուխ կա, այսինքն այդ բահաղը, այն ատելի կուրքը, որ հրյաների մեջ ատելի էր։ Մեկ այլտեղ Ղուկասի ավետարանում, թե Մարկոսի ավետարանում էր, Մարկոսի ավետարանում գրված է, որ տիրոջ ազգականները եկան Երուսաղեմ, Գալիլեայից, եկան և կամենում էին տիրոջը բռնել ու տանել, որովհետև կարծում են, թե նա խելագարվել է, այսինքն այս խոսքը, որ ասում է, թե դև կա քո մեջ, հրեաներն ասում են, թե դև կա քո մեջ, որպես բամբասանք, որպես նրա մասին տարածվող սխալ կարծիք տարածվում էր ամբողջ Հրեաստանով մեկ, իբրև թե Հիսուս խելագարվել է կամ դիվահար է։ Սակայն քաբլիցի, որ մենք այդպես կարծենք, որովհետև տիրոջ սքանչելի ուսմունքով վարդապետությամբ մենք ապրում ենք հրազատներ։ Այստեղ Տեր Հիսուս Քրիստոս այս խոսքը լսելով իրենց ասում է, աչքի երևածածով մի դատեք։ Հարազատներ, հրեաները դատում էին տիրոջը ըստ այն ատելության, որ իրենք ունեին տիրոջ նկատմամբ, նաև աչառությամբ էին դատում, որովհետև իրենք տիրոջից ավելին չէին սպասում, քան այն հրաշքները, որ տեսնում էին։ Նաև նախանձից ելնելով, որովհետև հետո պիտի ասեին, ահավասիկ ամբողջ աշխարը նրա ետևից գնաց։ Տեսնելով, սակայն ոչ խորամող լինելով էության մեջ։ Այսպես և մենք էլ հարազատներ, մեզ էլ է ուղված այս պատվիրանը, որ մենք էլ միմյանց աչառությամբ կամ ըստ ատելության կամ զգացմունք այն օրեն չդատենք, որովհետև հարազատներ, շատ կարևոր է հասկանալ, որ Աստված չեկավ, որպեսի մեզ ըստ մեր գործերի դատի, Աստված եկավ, որպեսի մեզ փրկի, ի նկատի ունենալով, որ մեր գործերը չար են, քանի որ մեր անձերն են չար, և մեր փրկությունը մեր անձերի բժշկությունն է, Աստված չի նայում մեր գործերին, Աստված նայում է մեր սրտին, ինչպիսին է այն։ Այնպես էլ հարազատներ, մենք տեսնելով որևէ չար գործ, որևէ մեկի կողմից
նրան խիստ չդատապարտենք։ Բայց նաև ասեմ, տեսնելով որևէ բարի գործ, նրա մասին ավելին չկարծենք, քան թե է։ Ընդհուպ մինչև որ հասնում է կրապաշտության աստիճան։ Տիրոջ մասին ասում են, թե նա դիվահար է, անտեսելով նրա բարի գործերը, սակայն շատերին էլ աստվածացնում էին։ Եվ աշխարհի վաղճանին էլ գալու է մեկը, ով իր գործերով շատերին զարմացնելու է և նույնիսկ գայթակղեցնելու է և նրան աստվածացնելու են։ Եվ մեր հորդորն է մեզ բոլորից չտրվել զանազան խարուզությունների, որևէ մեկին վախարակող, իսկ որևէ մեկին էլ չափազանց գովաբանող։ Լինենք աստվածապաշտ և չարը ատող, և ոչ թե մարդկանց աստվածացնող և մարդկանց վախարակող։ Եվ դրա համար հարազատներ, իհարկե խոսքը ների մասին էր, թե նրան ինչպես են աստվածացնելու, ի նկատի ունենալով նրա գործերը, որի մասին ավետարանն ասում է, թե այնպիսին է լինելու նա, որ նույնիսկ ընտրյալներին գայթակղեցնի։ Եվ նրա մասին Սուրբ Եփրեմ ասորին այսպիսի խոսքեր է ասում. «Եվ կգա ամենապիղծը գողի պես, թաքնված այն կերպարանքի տակ, որով բոլորին կգայթակղեցնի, կգա որպես խոնար, սուտը ատող, ինչպես ինքն իր մասին կասի, կուրքերից հեռացող, առաքինություն նախընտրող, բարի, աղքատասեր, բարձր աստիճանի գեղեցկատես, միշտ բոլորի նկատմամբ ջերմ»։ Դրա համար, երբ շատ հասարակություններ և ազգեր կտեսնեն այսպիսի առաքինություններն ու ուժը, հանկարծ բոլորը միաշունչ և մեծ ուրախությամբ նրան կհրճակեն թագավոր, միմյանց ասելով, արդյոք կգտնվի նրա նման բարի և արդար մարդ։ Չմոռանանք, որ տեսեք ինչ է ասում ավետարանը։ Տեր Իսուս Քրիստոսի մասին ժողովուրդն ասում է. Ներողություն։ Այսպիսի խոսք ենք ասում, խոսք է գրված ավետարանի մեջ տիրոջ մասին. Եթե, երբ Քրիստոսը գա, միթե ավելի շատ նշաններ պիտի անի, քան նա է անում։ Իհարկե, ոչ, որովհետև ները չի կարողանա մարդկանց հարություն տալ, և երբ իրեն սպանեն, ինքը հարություն չի առնի, այլ շուտով նրա չարությունը իհայտ է գալու, որի համար հարազատներ դարձյալ նույն բանը պիտի ասեմ մեզ բոլորիս. Աչքի երևացով, վերևացածով չդատենք, այլ լինենք հաղորդվողներ Քրիստոսի, Քրիստոսի աստվածությանը պաշտողներս, չլինի թե մարդկանց բախարակենք և այլ մարդկանց մեծարենք կամ աստվածացնենք, այլ լինենք աստվածապաշտ
Աստծուն պաշտող եւ չարը բախարակող։ Ամեն։